Ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանի անձնական կյանքը մշտապես եղել է հայ հասարակության հետաքրքրության առարկան։ Նա միշտ եղել է ցանկալի փեսացուների շարքում, սակայն բազմաթիվ հայ աղջիկների երազանքն այդպես էլ անկատար մնացին, երբ հայտնի դարձավ, որ ֆուտբոլիստն ընտրյալ ունի։ Համացանցում արագորեն տարածվեց Հենրիխի և նրա ընտրյալի համատեղ առաջին լուսանկարը։ Առաջին անգամ զույգը հանրության առջև ներկայացրել է 2018 թվականին Արամ Խաչատուրյանի 14-րդ միջազգային մրցույթի ժամանակ։ Զույգը միասին ներկայացրել էր և միասին էլ հեռացել էր։ Ֆուտբոլիստի կողմից թեմայի հետ կապված որևէ մեկնաբանություն չխնջեց, սակայն որոշ ժամանակ անց զույգը կրկին միասին ներկայացավ հանրությանը։ Լոնդոնյան գրասենյակի բարեկորցական գալա ընթրիքին Հենրիխ Մխիթարյանին ուղեկցում էր մայրը՝ Մարինա Թաշչյանը, քույրը՝ Մոնիկան և Պետի Վարդանյանը։ Նոյեմբերին արդեն հայտնի դարձավ, որ զույգը նշանադրվել է, սակայն շատերը նշում էին, որ Պետիի նշանակության մատանին երևում էր նաև Լոնդոնում կայացած գալա ընթրիքին, որի ընթացքում Հենրիխը պարգևատրվել էր հայաստանյան և աշխարհի երիտասարդության հանդեպ ցուցաբերած հետևողական մարդասիրական ջանքերի, ինչպես նաև արժեքների պահպանման համար։ Զույգն ամուսնացավ 2018 թվականի հունիսի 17-ին Իտալիայի Վենետիկ քաղաքի մոտ գտնվող Սուրբ Ղազար կղզու Մխիթարյան միաբանության եկեղեցում։ Հարսանեկան առողջությունից հետո զույգն իր մեղրամիսն անցկացրեց Մալդիվյան կղզիներում։ Զույգի հարսանեկան առողջությանն արդարացել է նաև հանրահայտ Daily Mail պարբերականը, հրապարակելով զույգի հարսանեկան լուսանկարները։ «Սա իրական սեր է, որը թևածում էր լողացող քաղաքում», գրել էր պարբերականը։ 2020 թվականի մարտի 4-ին լույս աշխարհ եկավ զույգի առաջնեկը։ Ծնողները փոքրիկին անվանակոչել են Հենրիխ Մխիթարյանի հոր, Համլետ Մխիթարյանի անունով։ Պետիի մասին շատ քիչ տեղեկություններ են հասանելի։ Նա Grand Holding ընկերության սեփականատեր Միքայել Վարդանյանի դուստրն է։ Ավարտել է Հայաստանի ամերիկյան համալսարանի բիզնես կառավարման ֆակուլտետը։ Հայտնի դարձավ նաև, որ Պետին եղել է Սամվել Ալեքսանյանի դուստր Աստղիկ Ալեքսանյանի հարսնակույրը։ Պետին գրանցված չէ Instagram-ում, իսկ Facebook սոցիալական հարթակում բավականին պասիվ է և վերջին տարիներին հրապարակումներ կարծես թե չի անում։ Իսկ ինչ վերաբերվում է Հենրիխին, նա նույնպես այս առումով փակ է։ Կնոջ հետ վերջին լուսանկարը հրապարակել է որդու ծնվելու օրը հիվանդանոցում, իսկ որդու հետ երբեմն լուսանկարներ է հրապարակում, սակայն ցույց չի տալիս երեխայի դեմքը։ Հենրիխի քույրը Մոնիկա Մխիթարյանը, ով բավականին ակտիվ է Instagram-ում, երբեմն լուսանկարներ է հրապարակում զարմիկի հետ, սակայն ընտանիքը դեռ ցույց չի տալիս փոքրիկի դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։